Ընթացիկ տարում համայնքային փողոցների ասֆալտապատում սուբվենցիոն ծրագրով 35% կառավարության և 65% համայնքային ֆինանսավորմամբ հիմնանորոգման և ասֆալտապատման մեծածավալ աշխատանքներ են կատարվել համայնքի բոլոր բնակավայրերում։ Հաշվի առնելով առաջնահերթությունները, ճանապարհների ակտիվ երթևեկությունն ու խնդրահարույց վիճակը, Արամուս գյուղում 2025 թվականին ճանապարհաշինարարական աշխատանքներ են նախատեսվել երեք փողոցներում։ Ավարտվել են Երիտասարդական փողոցի բարեկարգման ծավալուն աշխատանքները, կատարվել են քանդման, հարթեցման և շուրջ 5150 քառակուսի մետր մակերեսով ասֆալտապատման աշխատանքներ։ Երիտասարդական փողոցում անցկացվել է 740 մետր երկարությամբ ջրահեռացման համակարգ։ Բարեկարգման աշխատանքներին զուգահեռ հիմնանորոգվող փողոցներում փոխարինվել և վերանորոգվել են վնասված դիտահորերը։ Շուրջ 1600 քառակուսի մետր մակերեսով հիմնանորոգման և ասֆալտապատման աշխատանքներ են կատարվել բնակավայրի Ազատամարտիկների խճուղի երրորդ փողոցում։ Ընթացքի մեջ են առաջին փողոցի առաջին նրբանցքի շինաշխատանքները, որտեղ կառուցվել է 93 մետր երկարությամբ ջրահեռացման ցանց։ Փողոցն ասֆալտապատվել է 1200 քառակուսի մետր մակերեսով։ Աբովյանի համայնքապետարանը հետևողական է բնակիչների համար հարթ ու հարմարավետ միջավայր ապահովելու և բանուկ փողոցների երթևեկությունը բարելավելու հարցում։ Համայնքի բնակավայրերում առավել բարեկարգ պայմաններ ապահովելու նպատակով շարունակական են լինելու ներհամայնքային փողոցների հիմնանորոգման և ասֆալտապատման աշխատանքները։